հայտարարել էիք, որ տարաբնույթի ճնշումներ են նկատվում Արցախի ժողովրդի կարիքների ապահովման նախաձեռնություն որոշակ տիվ անդամների նկատմամբ։ Կխնդրեմ մանրամասներ ներկայացնեք, մասնավորապես ինչ ճնշումների մասին է խոսքը, ում էր ուղված եւ արդյոք այդ ճնշումները շարունակվում են եւ ում կողմից։ Այո, եղել են եւ շարունակվում են տարաբնույթ, մի մասը տարբեր զրույցների տեսքով, կանչերի տեսքով եւ այլն, մի մասը արդեն գործնական հստակ ճնշումներ, հնարավոր վարույթների շրջանակներում եւ այլն, պետական մարմինների, Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, ուղիղ կամ անուղակի, ես դեռևս անուններ չեմ տալիս, մեր նախաձեռնության ակտիվ անդամների հանդեպ են այդ ճնշումները, հիմնական դերակատարների հանդեպ, եւ այս ճնշումները հստակ ցույց են տալիս, որ իրենք տարբեր մտահոգություններ, մտավախություններ ունեն, բայց մենք բազմից հայտարարել ենք, որ մենք աշխատելու ենք բացառապես օրենքի դաշտում եւ որևէ ապօրինի քայլ չենք կատարելու եւ մեր իրավունքներն ենք մենք իրացնում, մեր հավաքական, մեր անհատական իրավունքներն ենք իրացնում։ Այս մասով հորդորում եմ, նույնիսկ պահանջում եմ Հայաստանի Հանրապետության համապատասխան մարմիններին իրենց զուսպ պահել եւ գործել բացառապես օրենքի շրջանակներում եւ չփորձեն որևէ մեջ անդամների հանդեպ ապօրինի ճնշումներ գործադրել։ Այդ ճնշումները այսօր էլ շարունակվում են, նշեցի։ Այո, հենց այսօր էլ նմանատիպ դեպք է արձանագրվել ասուլիսից անմիջապես առաջ։ Դեռևս անուն չեմ տալիս եւ ձևը չեմ ասում, բայց հստակ կոնկրետ կանչերով, սպառնալիքներով դա տեսանելի է եղել։ Տեսեք, մի այլ տարբերակով էլ ինֆորմացիոն դաշտում որոշ լրատվամիջոցներ կամ Facebook-յան էջերում մեր վրա փորձում են ցեղ շպրտել, մի մասը ասելով, որ սա Նիկոլ Փաշինյանի պրոյեկտն է, որ ցանկանում է այս կերպ Արցախի իշխանություններին կարծես թե մեկուսացնել, այսինքն մեր վրա դնել ինչ-որ գործառույթներ, մյուս կողմը ասում է, սա բանը Ռոբերտ Քոչարյանի թիմակիցներն են, իրենց պատվերով է սկանը կատարվում, այսինքն գիտեք, այնքան փչացած ենք դարել մենք, այնքան են մեզ ամեն ձևի այս ազգին ուղեղները լվացել, որ Հիսուս Քրիստոսին էլ բերենք այստեղ, վաղը կապելու են կամ նախկինների հետ, կամ ներկաների հետ, այ այս ենք մենք կարողանում անել, պարզապես այնքան կեղտոտ են բոլորը, որ չեն հավատում, որ կարող են նման ազնիվ նախաձեռնություն լինի, որ զուտ շահագրգռված է մարդկանց կարիքների հարցով։ Ռուսերի մի հատ բան կա, էլի ասում է, «Каждый думает по мере своей испорченности»։ Այ այս ենք մենք, այս սրան ենք մենք հասցրել, դեգրադացրել են ամբողջ ազգին։ Հիմա դրա համար էլ այլընտրանք որևէ հարցում չեն տեսնում, որովհետև ինչքան էլ մաքուր մարդ բերես դնես, մի կողմից ցեղը շպրտվում է, ու մնացած հասարակությունը դա հանած յուղի պես ընդունում է որպես ճիշտ։ Բոլորիդ հայտնում են, մենք որևէ մեկի պրոյեկտը չենք, մենք ազգի արցախցիների հատկապես կարիքների ապահովման պրոյեկտն ենք։ Կասկածում եք, ունեք փաստեր, բերեք ներկայացեք, չէ՞ պարակ կնոջ նման անկապ մի խոսացեք։